նախ հայտարարությունը, եթե մենք փորձենք հասկանանք, հայտարարության մեջ ինչ կարևոր մեսիջա դրված, որ Հայաստանի Հանրապետությունը դա պետություն է, եւ այստեղ կամայական հարցի ուսումնասիրության համար պետք է գնահատել բոլոր ռիսկերը, բոլոր այն հնարավորությունները, որոնք որ կարող են առաջանալ այդ ռիսկերի կենսագործման դեպքում, եւ կարևորել Հայաստանի Հանրապետության պետական շահը։ Ավելի բան կառավարության վրա ամուսնարի հարցում ո՞վ է ճնշում գործադրում։ Եթե դուք դիտարկեք ճնշում, հիմա փողոցային փողոցներ փակելը, սա եւս որոշակյուրեն ճնշում է այդ տեսանկյունից, այսինքն ճնշում ասված սա տարբեր ֆորմացիաներ կարող է ունենալ, նույն ընտրողների կողմից մտահոգությունների արտահայտումն էլ սա որոշակյուրեն ճնշում է։ Բայց չէ՞ որ նույն բողոքի խաղագործողություններով երկու նաև այդ ընթինային լուծվել, այդ թվում իշխանապահության ճանապարհն է։ Ճիշտ է, եւ այստեղ ամենակարևոր այ շատ կարևոր բան ենք ասում, որ չափազանց կարևորը ընտրողին կամ ժողովրդի ձայնը լսելի դարձնելը եւ նրանց մտահոգությունները հաշվի առնելը եւ դրանց հիման վրա տեղեկացված որոշումներ կայացնելը, ինչը եւ կարծում եմ ես բարձրագույն որ երկրի վարչապետը խոսում է, ուզում է ի ցույց դնել, որ նա տեղյակ է ինչպես խնդիրներից, ժողովրդի մտահոգություններից, այնպես էլ հնարավոր տնտեսական կամ այլ ազդեցություններից, որոնք բնապահպանական այդ ու նաև ազդեցություններից, որոնք որ կարող են բերել, այսինքն պլյուսները եւ մինուսները պետք է դրվեն սեղանին եւ կայացվի տեղեկացված որոշում։ Եվ տնտեսական գործոնի տեսանկյունից ինչ կարծիք եք վարչապետի այն հայտարարության մասին, որ հանքարդյունաբերությունն այդվում նաև ամուսնարի հարցը, պատերազմական իրավիճակներում նաև անվտանգային խնդիրներ են ունեցում, երբ որ արտաժութի հետ կապված ինքը դիտարկում է դա։ Ու գիտեք ինչ, այստեղ ես ուրիշ բանի վրա կուզենայի շեշտադրել, հա, հիմա մեծ հաշվով մեր արտաժութային հոսքերի մի զգալի մասը գալիս է դա զբոսաշրջության բնագավառից, եւ ակնհայտ է, որ զբոսաշրջիկի համար էլ ավելի կարևոր է այդ անվտանգության գործառույթների իրականացումը, եւ եթե աստված մի արածը ինչ որ պատերազմական իրավիճակներ լինի, այս ուղղակի ազդեցության կամ ուղղակի շուկան, որի միջոցով դու կարողանում ես համապատասխան հասանելի ձևով արտաժութային միջոցներ ձեռք բերես, սահմանափակված կլինի, եւ այլ հավասար պայմանում իհարկե միայն այնպես չի, որ հանքարդյունաբերությունը, բայց այլ բնագավառներ կան, որոնց միջոցով դու կարողանում ես այդ ժամանակաշրջանում, քանի որ սովորաբար այդ իրավիճակները բերում են նաեւ արտաժութային շուկայում ցնցումների եւ մեծ հաշվով քո ազգային արժույթի դիրքերի որոշակի խարխլման, դու հնարավորություն ես ընձեռում քո անվտանգության բարձիկը որոշակյուն դիվերսիֆիկացնես։ Հանքարդյունաբերությունը վարչապետի կողմից ներկայացվում է որպես միակ միջոց, երբ որ պատերազմական իրավիճակներում սպառվում են զբոսաշրջության ռեսուրսը, արտահանման ռեսուրսը, միակ միջոցն է հանքարդյունաբերությունը արտաժույթի պահպանման։ Ես չեմ կարծում, որ վարչապետը դա ներկայացրել է որպես միակ միջոց, որտեղ մենք այնուհանդերձ ունենք նաև այլ արտաժույթ գեներացնող ուղղություններ, բացի զբոսաշրջությունից, դրանք են նաև տեղեկատվական տեխնոլոգիաները, հատկապես այս դարում, որ մարդիկ ինտերնետում նստած նաև կարողանում են հավելյալ ծառայություններ արտանել, եւ ծառայությունների արտանումը եւս այն հավելյալ ուղղություններից է, բայց այստեղ խոսքը գնում է չափերի եւ ավելի շարունակականության հիման վրա։ Այս առումով եւ որն ամենակարևորն է, ներկա ձևավորված տնտեսական կացութաձևերը։ Հիմա գաղտնիք չի, որ այնուհանդերձ մեր արտահանման մեջ հանքարդյունաբերական արտադրանքը իհարկե տեսակարգ շիրը որոշակյուն նվազում է, բայց այնուհանդերձ դեռևս գալի ներդրումում է։